Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, տունպա անդամի թեկնածուներ, սիրելի քաղաքացիներ, բարի լույս, երբ ես ազգային ժողով ընտրվեցի աշխատանքի, ես տրամադրված էի արդյունավետ ստեղծագործ աշխատանքի, ես մինչև այժմ տրամադրված եմ այդ աշխատանքի, և իմ այսօրվա ելույթը կապված է, բայց այդ աշխատանքը երբեմն ստիպում է, որ շեղվենք բուն նյութից և անդրադառնանք որոշ հարցերից։ Իմ այսօրվա ելույթը կապված է Պարոն Մարուկյանի երեկվա արած հայտարարություններից։ Ինչի մասին ենք խոսում։ Խոսում ենք Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի գործունեության, քաղաքականացման, Էդմոն Մարուկյանի բառերով բուհը քաղաքականացնելու, իշխանական թեկնածուին ընտրելու մասին։ Ես հոգաբարձուների խորհրդի անդամ եմ, մի քանի փաստեր թվարկեմ։ Այդ առաջարկը ստացել եմ շատ ավելի վաղ, քան անգամ արտահերտ ընտրությունների օրն էր որոշված, կապված իմ գիտական կրթական գործունեության հետ։ Ես իմ գործունեության ընթացքում շատ զգույշ եմ եղել, որ հոգաբարձուների խորհուրդը չքաղաքականացվի, շատ պատասխանատու եմ ունեցել։ Օրինակ երեք ստիպված եմ եղել նման ելույթ ունենալ էթնիստի ժամանակ։ Երբ որ Էդմոն Մարուկյանը ասում է իշխանության թեկնածու, պատգամավոր այնտեղ ներկայացված, փաստը այն է, որ ԵՊՀ-ն, այլ բուհեր, որոնք տնորում են հանրային միջոցներ, պետական գույք, որոնց բյուջեի երբեմն կեսից ավելին հանրային միջոցներ են, իրավական կարգավորումներով ունեն մարմին, որ են տեղավերահսկելու համար, և այդ մարմնում անդամների մի մասը նշանակում է կառավարության կողմից։ Եթե խնդիր ունեք այս կարգավորման հետ, բերեք քննարկենք։ Արդյոք մենք այսօր պատրաստ ենք որպես հասարակություն բուհերին տանք այդ հնարավորություն առանց որևէ վերահսկողության։ Փաստերի մասին, երեք եղել է երկու թեկնածու ժամանակավոր պաշտոնակատարի համար։ Երկու թեկնածուն էլ առաջադրվել են հոգաբարձուների խորհրդի այն անդամների կողմից, ովքեր ներկայացնում են պրոֆեսորադասախոսական անձնակազմը։ Քվեարկության արդյունքում նրանցից մեկը 32 ձայնից հավաքել է 22 կամ 21 ձայն։ Ճնշումներ, ինչ-որ մի քիչ ավելի պատասխանատու պետք է ունենանք մեր բարձր ստանդարտներից, ախոսում պարոն Մարուկյանը, շահերի բախումից, այդպես է չասես, թեկնածուներից որևի մեկի հետ առնչություն ունի, թե չէ։ Ես երկուսի հետ որևի անձնական կապ չունեմ։ Պարոն Մարուկյանը հաճախ, կարծում եմ, համ մելին է խփում, համ նալին է խփում, համ մեխին։ Տեսեք, նրան անցած երկու օրերի ընթացքում ինչ է տեղի ունեցել։ Պարոն Մարուկյանը եկավ այստեղից, մեզ բացատրում էր, որ պարլամենտը պարլ է բառից, և այս ամբյոնից պետք է խոսենք հասարակության ուզող բոլոր հարցերի մասին։ Երբ որ ինքը ԵՊՀ-ի ռեկտորի պաշտոնակատարի մասին անհարկի քաղաքականացնում էր և պատասխան ստացավ այդ ամբյոնից, այդ ժամանակ վրդովեց, թե ինչու է այս ամբյոնը օգտագործում այլ հարցերի հետ կապված։ Պարոն Մարուկյանը երեք մեղադրել իմ քայլականներին, ՍԴ անդամի ընտրությունների հետ կապված, որ Չակ Նորիս է գրվել քվեաթերթիկի վրա։ Դուք երաշխիք ունեք, որ ինք, իրապե, դուք ասել եք ձեր ելույթում, որ իմ քայլականները երևի ուզում են ՍԴ-ում Չակ Նորիսին տեսնեն։ Դուք գիտեք, որ փակ գաղտնի քվեարկությունը։ Դուք երաշխիք ունեք, որ որևէ իմ քայլականն ա եղել։ Երաշխիք ունեք, որ ձեր խմբակցությունից որևէ մեկը չի արել, կամ դուք չեք կարել հետո շոու սարքելու համար։ Էս ի՞նչ մոտեցում ա։ Պարոն Մարուկյանը բազմաթիվ առումներով ինք իրան հակասում է։ Պարոն Մարուկյանը ասում է, մենք հում նախագիծ չենք բերում։ Ինչ է, եթե ոչ հում նախագիծ, այն առաջարկը, որ են կենսաթոշակ ստացող են քաղաքացիները, ովքեր դժվարություն ունեն Հայաստանում գտնվելու հետ կապված, այն 15 տարով լիազորագիր տար։ Դուք շատ լավ գիտեք, չէ՞, որ հնարավոր չի, եթե այդ կենսաթոշակ ստացողը հաջորդ տարի մահանա, փաստացի հնարավոր չի պարզել մահացել է թե չէ, և 15 տարի շարունակ վճարելու մասնախոսքը։ Պարոն Մարուկյանը մեզ բացատրում էր, որ մենք ժամանակ ունենք հանձնաժողովներում
դա մի փոքր նախագիծա գայս աշխատանք կատարել, բայց փաստաբանների մասին օրենքի հետ կապված նույն օրը։ Էստեղից էլ ելույթ ունենում։ Այ աշխատեիք։ Թե լրացիչ ելույթի հնարավորության պակաս կար։ Երկու օր առաջ այս ամբյոնից շատ կարևոր ելույթ տեղի ունեցավ։ Ելույթի հեղինակը լուսավորիչ Տարոն Սիմոնյանն էր։ Ելույթի մեսիջը այն էր, որ մենք ժամանակ չպետք է վատնենք։ Մենք պետք է կառուցողական լինենք, կամուրջներ կառուցենք։ Կամուրջներ ինչպես կառուցես, երբ որ այն մարդկանց հետ, ում ջուրը, ում խոսքը հավասարում է ջրի, ջրի վրա կամուրջ չեն կառուցում։ Այդ կարևոր ելույթը ուղղված էր բոլորիս, որովհետև ի վերջո, թե մենք ինչպես ենք այստեղ աշխատում, բոլոր 132-ը ազդում է մեր և այս հաստատության խորհրդարանի իմիջի վրա, այդ օրը երեկոյան Էդմոն Մարուկյանը իմ քայլական Facebook-ում գրեց, իմ քայլականներին ուղված ելույթ։ Դուք չեք հասկացել ձեր կուսակցի ասացի բովանդակությունը։ Ես ևս մեկ անգամ կոչ եմ անում։ Դուք հետո ելույթ եք ունենալու, առիթ եք ունենալու արտահայտել։ Ես ևս մեկ անգամ կոչ եմ անում։ Մնալ կառուցողականության շրջանակներում, մնալ փաստերի շրջանակներում, փաստերի հետ կապված։ Երբ որ քննարկում ենք ծախսերի հետ կապված օրենքի նախագիծը, Էդմոն Մարուկյանը ասաց, բայց վարչապետը ներողություն է խնդրել, հիմա դուք շարունակում եք ընդդիմանալ։ Ներողությունը ինչի՞ բան, ինչի հետ է կապված, պարոն Մարուկյան։ Կառավարման հետ է կապված, թե երբ որ հիստի ժամանակ ասաց, որ այստեղ տերորիստական ռիսկեր են տեսնում, եւ երբ որ դուք ասեցիք, մեզ ասոցացած լուսավոր Հայաստանը տերորիստական կազմակերպությունների հետ ասոցացած, ասում եմ, եթե այդպես են կալվել, ապա այդ մասով ներողություն եմ խնդրում, բայց մտահոգությունների մասին չէր խոսքը։ Ինչքան կարելի է ինչ-որ հատվածական մի բառը վերցնել, մյուսը փոխել։ Ի վերջո, ինչ կմնա կլասիկ պատգամավորից, եթե այդ պատգամավորը կլասը գցի և կլասը վերանա։ Տակ ինչ կմնա։ Ես այստեղ վերել եմ մի բաժակ մածուն, քանի որ դուք սիրում եք պերֆորմանսներ, կոստյում և այլն և այլն, ես սրանով ձեզ կոչ եմ անում այս աշխատանքային միջավայրը չթունավորել։ Լուսավոր Հայաստան պատգամական խմբակցության անունից ձայնի խնդրում պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Գիտեիք, պարոն Մարուկյան, որ սենց արվելու։